Ինչքանությունը այնքան բան չարե, որ գա դիրություն անի։ Մենք ենք Իրան ընտրել իշխանությունը, թակավոր ենք ընտրել, ով ընտրել։ Ես դու ժողովուրդ եմ, չէ՞։ Բայց որ ընտրել ենք, բայց մեր պապանը չի, մեր պապան չի, մեր հայրը չի, մի օջախի մեր չեն կապում։ Դե մեր պապան մեզի պետք է դիրություն անի, որսս պետք է դիրություն անի, էլ ո՞ւմն է պետք։ Եկաշենքը դրածա Հուրանոցի կողնա, եկաշենքը ստե։ Բարի լավս, հա գնացեք, գոնե տա երեխեքո բանով ապրեք։ Եկաշենքի մեջ 5 հոգի մարդիկ են աշխատում։ Սա դադարք է։ Մենք եղա որ ենք։ Որ շենք նկատի։ Էլիտար շենքերը։ Չէ, ազիզ, էսա։ Դիմացը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը։ Հա, 5 հոգի մարդիկ են աշխատում։ 5 հոգի, թող 10 հոգի լինեն իրան շոֆերներով, իրան հավաքարարներով։ 10 հոգի, բայց եկա շենքում 10 հոգի, իսկ մենք 30 հոգի մարդիկ ենք դուս եկած քուչեքում այսպես։ Բայց պետական կառույց է, ձեր կարծիքով կտրամադրեն, ի՞նչ են։ Պետական է։ Բայց մենք էլ ի՞նչ ենք, կարո՞ղ է պետության մարդ չենք։ Մենք էլ ենք, չէ՞, պետության մարդ։ Այս երրորդ հիվանդանոցի դեմն է։